հերատական արտադրանքի երկարտարիներ աշխատել է անպատիժ հեղինակները չեն ձեռնարկել համապատասխան միջոցառումները որպեսզի արգելեն նրանց իրենց ապօրինի գործունեությունը հիմա պետությունը որոշեց որ ինքը պիտի աջակցի հեղինակներին իրենց իրավունքների պաշտպանության հարցում շատ ճիշտ գործ է շատ արդարացված ես կարծում եմ որ մոտ ժամանակները մեր շուկան իհարկե սկզբնական շրջանում կլինեն դժվարություններ կլինեն ցավոտ տեղեր շատ խանութներ որոնք որ վերավաճառում էին այս կերծ արտադրանքը ես կարծում եմ նա չէին հավատում որ սա միջոցառումը լուրջ է բայց սա լուրջ միջոցառում էր սա ճիշտ միջոցառում էր սա արվել է մեր հեղինակների համար մեր մշակույթը զարգացնելու համար որպեսզի մեր հեղինակները ստանան իրենց հասանելի բարձրությունը եւ հնարավորությունը նորմալ ապրելով ստեղծեն նոր ստեղծագործություններ, այլ ոչ թե մտածեն ոնց անեն, որ այլ ճանապարհով գումարներ վաստակեն։ Այսինքն այդ ցույցին ներկա, ցույցին մասնակից մի քանի տասնյակ անձին, դրանք բոլորը Տիրացկի բաներ վաճառողներ են։ Նրանք ես ինչքանով որ ես գիտեմ, ընդհանրապես արտադրողները Տիրացկի արտադրանքի մի 2-3 ընկերություններ են։ Այդ շատ ընկերություններ չկան Հայաստանում, որպես վերահերթադրի։ Մի 2-3 ընկերություններ են։ Մնացածը ովքեր որ արտադրում են, նրանք օրինական են։ Բայց այդ օրինական արտադրանքը շատ փոքր ծավալը կազմում, հիմնական ծավալը շուկայում կազմում է պիրատական արտադրանքը, որը վերարտադրվում է 2-3 ընկերությունների կողմից եւ բաժանում են այս մարդկանց ցանցեր խանութներին, նրանք վերավաճառում են։ Հիմա նրանք բողոքում են, որ այլ չեն կարող աշխատել, որովհետև արդեն պիրատական արտադրանքը մենք չենք թողելու, որ նրանք վաճառեն։ Իրենք պատճառաբանում են, որ դուք պահանջում եք նաև երրորդ անձի, այսինքն ստեղծագործողի, պրոդյուսերի հետ պայմանագիր, այդպես է թե ոչ։ Ես ասեմ, իրենք ստեղծագործողի թույլտվություն ունեն, որպեսզի վաճառեն, ունեն, ենթադրենք, ունեն, հա, թույլտվությունը որ վաճառեն, բայց ասում են ձեր վարչությունը պահանջում է նաև, չգիտեմ, Մայքլ Ջեքսոնի պրոդյուսերի հետ նաև պայմանագիր։ Պատասխան։ Նո, մամո։ Այդ սուտ հայտարարությունը գործակալությունը չի կարող պահանջել ավել փաստաթուղթ։ Թուղթ կամ իրազորությունների մեջ միջ շահարկում են, ես ասեմ դες, իրեն շահարկում եւ պատասխանը, որտեղ հերոստատություն դա տեսել եմ։ Ուրեմն իրեն շահարկում է, որ կարգի 8-րդ կետում, որի նախաձեռնողը ես եմ եղել, իհարկե գրված է, որ գործակալությունը չի ստուգում պայմանագրի իսկությունը եւ դեր գտած տվյալները։ Իհարկե դա ես եմ նախաձեռնել, խնդրել որ կառավարություն կարգում գրի, որովհետեւ գործակալությունը ուզենալ չի կարող ստուգել իսկությունը, որովհետև պայմանագրի իսկությունը դա այն է։ Իրոք այդ պայմանագիրը կընկել են այդ երկու անձինք։ Իրոք մեջ գտած տեղեկությունները ճիշտ են։ Իրոք նա հանդիսանում է այդ ստեղծագործության հեղինակը։ Որևիցե մեկը դա չի կարող ստուգել, դա իսկությունն է։ Բայց այդ նույն կարգի չեն կարտում կարգի մյուս կետերը, 3-րդ, 4-րդ եւ 5-րդ կետերը ասում են, որ դեպքում գործակալությունը ինչ փաստաթուղթ է ներկայացվում։ Եվ 7-րդ կետի առաջի կետն ասում է, ինչ դեպքում է տրվում հավաստագիրը, 2-րդ կետը ասում է, ինչ դեպքում է մերժվում։ Մերժվում է այն դեպքում, երբ որ գործակալությունը չի հայտատուն, չի հաստատում իր վերարտադրելու իրավունքը։ Ներկայացում է պայմանագրեր կնքած, ասենք, կատարողի եւ